Սիրելիներ, այսօր կցանկանամ ձեզ հետ կիսվել տակաղամբի 10 օգտակար հատկությունների մասին։ Ինչպես նաև կկիսվեմ ձեզ հետ, թե ինչպես կարելի կաղամբով պատրաստել շատ յուրահատուկ համով կոտլետ։ Իսկ հիմա ներկայացնեմ կաղամբի 10 օգտակար հատկությունների մասին, կամ 10 օգտակար հատկությունների մասին։ Առաջին, կաղամբ իջեցնում է ուռուցքները։ Ցանկալի է գիշերը կաղամբի թեշտը դնել ուռուցքի վրա և պահել մինչև առավոտ։ Երկրորդ, շատ օգտակար է վահանաձև կեղծի համար, պետք է գիշերը կաղամբի թեշտը դնել վզի շրջանում և կապել։ Երրորդ, կաղամբը հայտնի է ցավազրկող հատկությամբ, պետք է այն դնել ցավող օջախի վրա։ Չորրորդ, կրծքով կերակրող մայրերին կաղամբը կօգնի փափուկ պահել կերակրելուց կոշտացող և ճաքճքվող պտուկները։ Հինգերորդ, կաղամբը շատ լավ մաքրում է օրգանիզմը թոնավոր նյութերից, պետք է հաճախ թարմ կաղամբ ուտել։ Վեցերորդ, կաղամբը պարունակում է սուլֆուր կոչվող միկրոտար, որն օգնում է պահպանել մազերի և մաշկի գեղեցկությունը։ Յոթերորդ, գիտնականների կարծիքով կաղամբը նպաստում է քաղցկեղի կանխմանը։ Ութերորդ, կաշկավորում է այրյան ճնշումը։ Իններորդ, դիետոլոգների կարծիքով հում կաղամբը նիհարելու կատարյալ միջոց է։ Դասերորդ, սպիտակեցնում է ատամները։ Սիրելիներ, այսքանը կաղամբի 10 օգտակար հատկությունների մասին, իսկ հիմա տեսնենք մի տեսանյութ, թե ինչպես եմ պատրաստում կաղամբով կոտլետ։ Սիրելիներ, հիմա կցանկանամ, որպիսի միասին պատրաստենք կաղամբով կոտլետ։ Ինչ է մեզ անհրաժեշտ։ Սիրելիներ, մի կեսը արդեն ես քերիչով անցկացրել եմ, որպիսի այն շատ մանր լինի, սա էլ պահել եմ, որպիսի միասին անցկացնենք, տեսնեք ինչպես, այս կողմով եմ անցկացրել, տեսեք, ահա, ինքը շատ լավ անցկացնում է, շատ մանր է լինի։ Տեսեք, ինքը այսպես մանր ստացվում է։ Հիմա է կիբարն եմ մանր կդրադում, կամ էլ քերիչով կարելի անցկացնել, բայց քերիչով այն կանել հարմար տարբերակ չէ, որովհետև բիբարը փափուկ է։ Հիմա սա այդ մանրը կդրադեմ։ Տեղափոխեմ վրան։ Հիմա արդեն վրան կլցնենք, այս մեջ կդրադել ենք ուրեմն կաղամբը, բիբարը, քերիչով կանցկացնենք նաև գազար, հենց վրան է կարող ընդունեմ և անցկացնեմ, էլի որպեսզի նույն երկարության լինի, նմանատիպ լինի, սրանով կանցկացնեմ։ Ես մի կազան էլ արդեն անցկացրինք, տաճանենք ում կնա, այստեղ կկդրադեմ նորից սող, մեկ գլուխ սող, մանր կկդրադենք սողը։ Արդեն սոխնեք կմարացնենք, հիմա սոխներ ենք կտրադեկը լսնեմ կաղամբի վրա,
Այնուհետև վրան կավելացնեմ համեմունքներ, այստեղ ինչ կա, աղ, կես թեյի կդալ, կարմիր պղպեղ, կես թեյի կդալ, սև պղպեղ և ու կանաչի բոլոր բաներին գնացողերի ճաշատեսակներին։ Հիմա այս ամենը ես կես-կես կդալով կավելացնեմ, վրան կավելացնեմ նաև, վրան կավելացնեմ հիմա 3 հատ ձու, կաղամբը ասեմ մոտ կես կիլոգրամ կաղամբեր, կես կիլոյից մինչև 600 գրամ։ Հիմա ձուն ավելացրինք, սա այս ամենը կխառնենք մենք հիմա, այս բոլոր բաղադրիչները կխառնենք միասին, և կավելացնեմ այստեղ 6 ճաշի կդալ ալյուր։ Հիմա արդեն ես բոլոր բաները այստեղ դրի, որպիսի լավ երև արևը վրա ներընկած լավ չեր երևում մեր կերագրատեսակը։ Հիմա ալյուրը լցրել եմ, որպիսի մեր կերագրատեսակը արդեն դառնա կպչուն իջար կպնի, որ կարողանանք շատ հեշտությամբ պատրաստենք կոտլետները մեր։ Հիմա այս ամենը արդեն ստացանք պինդ զանգված, վերջ, հիմա արդեն կարող ենք սա այս բոլոր բաները պարզապես ձեռքով լավ շաղախել, ինքը տեսեք ենքան կպճուն լավ է ստացվել արդեն, ինքը արդեն կպճուն է ստացվել, բայց ես ասեմ, որ ես կդալով եմ լցնելու, հիմա այսպես ոչ տրորեմ, ինք էլի կմանրվի, ես ասեմ, որ մի փոքր թույլ ենք ստացը, կարող ենք մի փոքր ալյուր ևս ավելացնել այստեղ, մոտ 3 ճաշի կդալի տեղը ունենք, կարող ենք ավելացնենք։ Հիմա արդեն լցնում ենք նորից 3 ճաշի կդար ալյուր, հարում ենք նորից լավ, որ վիսի մեր, ես ճիշտը, որ ասեմ, միշտ աշկաչապով եմ արել կոտլետները կամ ցանգացած հիմնականում կերագրատեսակ, դրա համար հիմա, որ կիսվում եմ ձեզ հետ, սիրելիներ, պարզապես կարող եմ մի փոքր ընտածքում որոշ մանրամասնություններ ճիշտ չտեղեկացնեմ, հետո էլ ձուն լինում է մեծ է լինում, փոքր է լինում, այդ ժամանակ ալյուրը կամ քիչ կգնա կամ շատ, այնպես որ աչքի չափով պատրաստեք ամեն ինչ, նա այդ տեսեք ինչպես կստացու, եթե արդեն պինդ է, արդեն ես զգում եմ, որ շատ լավ ստացվեց, պինդ է ու շատ լավ կոտլետներ կստանանք, ահա, հիմա արդեն մեր խմորը, կոտլետի խմորը պատրաստ է, կարող ենք արդեն ենթարկել կոտլետի պատրաստման, ինչ ենք անում, հիմա թավան տակացնում եմ, մեջը լցնում եմ ձետ և առանձին արդեն պատրաստում եմ կոտլետներ և տեղադրում եմ թավային մեջ։ Հիմա արդեն ձետը լցնում ենք, որպիսի լավ տականա, ինչպես են պատրաստում կոտլետները, ձերկերս հիմա այստեղ թրջում եմ, բայց թող տեսնեն աղջիկ, այստեղ թրջում ենք ձերկերներս, հետո պատրաստում եմ կոտլետները, ձերքի ես թրջում եմ, որպիսի կոտլետը ձերքից չկպնի, կոտլետներն էլ պատրաստելու եմ կլորավուն, տեսեք ինք ինչքան գեղեցիկ տեսք ունի, արդեն ուկ տեղափոխեմ թավայ մեջ, նորից եմ ձերքի ես թրջում և այդպես այդ տարբերակով
պատրաստում եւ տեղադրում եմ։ Տեսեք նորից այսպես գեղեցիկ ապճան պայթող տեսնել մեր բաժանորդները, ահա։ Հիմա այստեղ կարող են տեղադրել մոտ 4 կոտլետ, փոքրիկ թավայի մեջ են պատրաստում։ Բալդադի նորից ձեռքերս կթրջեմ։ Ահա։ Մեր կոտլետները, տեսեք, ես երկուսը արդեն պատրաստ են։ Չէ, դերսա պետք է եփի, բայց դարձնենք հետո նորից հակառակ կողմ դարձնենք, այս գոնե այս մագաշտագի պետք է եփի, որ մեջը մաքուր եփած լինի։ Ահա, հիմա թողնենք այս վերջինը նոր տեղադրեցի, այնպես որ շատ շուտ չի եփի։ Հիմա թողնենք մոտ 5 րոպեին տասկում, ամենաուշ է 8 րոպեին տասկում մեր կոտլետները պատրաստ կլինեն։ Նորից է ժամանակի տևողությունն էլ որոշողը դուքեք, որովհետև գազը կարող է կամացի կարել մի փոքր ուժերը կարի կամացի կար, այնպես որ եպելու տևողությունը բացարձակ տարբեր կլինի, դրա համար հետևեք։ Ասեցիք մեր կոտլետները պատրաստ են, արդեն կարող պատրաստ են, ավելի շուտ սրանք արդեն էս երկու սկզբից հրազնելես, իրանք պատրաստ են արդեն, ահա, սրանք կարող ենք հանենք, ահա, շատ լավ եփվել էս արդեն, հիմա կկիսեմ կտեսնեք, իսկ հիմա հետևենք սրանց են, ահա, սրանք է մի փոքր կարմր են, ահա, մի փոքր, ու սրանք էլ արդեն պատրաստ կլինեն, տեսեք գեղեցիկ է իրանց տեսքը, ահա, արդեն էս երկուսն էլ են մեզ մոտ պատրաստ։ Ուրեմն այս կանը սիրելիներ մեր կոտլետները պատրաստ է, ես հիմա կիսեմ մեջն էլ տեսեք ինչպես է, ինքը շատ գեղեցիկ տեսք ունի, շատ լավ է եփվել է ասեմ ձեզ, ու պարտադիր կաբարիչ է կարող եք դնել, թեպետ սա էլ չի խանգարել եփվելուն, որովհետև ձեթը բավականին շատ էր։ Այսքան ինչ կցանկանայի կիսվեի ձեզ հետ։ Դուք էլ պատրաստեք, դուք էլ զգացեք, թե ինչքան համեղ է մեր կոտլետները։ Այս պատրաստման տարբերակը շատ հեշտ, շատ պարզ եւ կաղամներ ունի շատ բուժիչ հատկություններ, որոնց մասին ես հենց սկզբից արդեն իսկ տեղադրել էի։ Այնպես որ գերեք, վայելեք եւ զգացեք այս հիանալի կաղամբով կոտլետի համի գաղտնիկը, մնացեք մեզ հետ։